մենք էլեկտրական էներգիա եւ ընդհանրապես էներգիայի սպառման մասին մեր պատկերացումները պետք է փոխենք, որովհետեւ շատ կարեւոր է արձանագրել, որ այն ինչ մեզ հայտնի բառով անվանվում է էներգախնայողություն, այստեղ խոսքը տասնյակ եւ հարյուրավոր միլիարդների ռեսուրսներ ազատելու եւ այդ ռեսուրսները զարգացման այլ ոլորտներում ներդրելու հնարավորության մասին է։ Հիմա չնայած աշխարհում այլևս էներգախնայողություն արտահայտությունը չի օգտագործվում, որովհետեւ դա արդեն համարվում է հնացած արտահայտություն։ Այլևս խոսվում է էներգետիկ վերափոխման մասին, երբ որ ամեն կիլովատ ժամը ինքը կոնկրետ հաշվարկի մեջ է դրված եւ կոնկրետ տրամաբանության մեջ է դրված։ Միջարը չնայած երկարում է, բայց ես ուզում եմ մի օրինակ բերեմ, որ նաեւ հանրությանը պարզ լինի, թե ինչի մասին է խոսքը։ Ինձ համար շատ տպավորվել է բոլորովին վերջերս նախորդ տարի մեր հարգարժան թոշակառուներից մեկի հետ ունեցած իմ խոսակցությունը, երբ որ նա ասում էր, որ 50 քանի հազար դրամ թոշակ է ստանում եւ այդ 50 քանի հազար թոշակից մոտավորապես 27-28 հազարը ծախսում է տունը տաքացնելու վրա, բայց արդյունքում տունը չի էլ տաքանում։ Եվ ինքը ասում էր, որ հիմա դու պետք է կառավարությունը թոշակը բարձրացնի, որպեսզի ինքը գոնե կարողանա տաքանալ։ Ես սկսեցի հետազոտել այդ իրավիճակը կոնկրետ հասցեով, կոնկրետ տնով։ Եվ ես արձանագրեցի ինձ համար, եթե մենք օրինակ վերցնենք եւ 20000 դրամով բարձրացնենք թոշակը, նույն քաղաքացին էլեկտրական էներգիայի վրա եւ տուն տաքացնելու վրա ծախսելու արդեն ոչ թե 27000 դրամ, այլ ծախսելու է 35000 դրամ, բայց տունը միևնույնն է չի տաքանալու, որովհետեւ այդ տանը կան բազմաթիվ խնդիրներ, սկսած պատուհաններից, վերջացրած դռներով եւ այլն, վերջացրած պատերով եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ հետեւաբար մեր խնդիրը մենք սովորաբար ինչով ենք գնում, ասում ենք դե 27000 դրամը քիչ է տունը տաքացնելու համար, եկեք ծախսենք 35000 դրամ, բայց մեկը 35000 դրամով էլ տունը չի տաքանում, միևնույնն է, որովհետև տունը տաքացնելու համար մենք ընդհակառակը պետք է մեծ հաշվով փորձենք ծախսել ավելի քիչ, ասենք 18000 դրամ, եւ ներդրումներ անենք, որպեսզի տունը բնակարանը էներգետիկ առումով ամբողջությամբ վերափոխվի։ Սա ես այդ օրինակի թոշակառուի օրինակի վրա եմ բերում, ինչու, որովհետև ես հետո մեր գործընկերներին այդ խոսակցությունից հետո խնդրել եմ գնալ հետազոտել տունը, տալ եզրակացություն, թե ինչն է խնդիրը, ինչպես կարող ենք, եւ մեր եզրակացությունն էր, որ փողի ավելացմամբ, ուղղակի զուտ փողի ավելացմամբ մենք խնդիրը չենք լուծելու։ Մենք ընդհակառակը կարող ենք, եթե մենք անենք պատշաճ ներդրումներ, որը իհարկե այլ տրամաբանություն է ենթադրում, մենք ընդհակառակը էլեկտրական էներգիայի կամ տուն տաքացնելու վրա կծախսենք ավելի քիչ եւ կունենանք ավելի տաք եւ ավելի հարմարավետ բնակարան։ Եվ սա է էներգետիկ վերափոխման իմաստը, որը շատ բարդ թեմա է եւ այս թեման պլանավորելու եւ իրականացնելու համար շատ լուրջ հետազոտական, վերլուծական եւ ինտելեկտուալ աշխատանք է